Ֆլորիդայի հին եկեղեցին downtown-ում ծախեցին Ֆլորիդայի դպրոցական սիստեմին, նրանց շենք էր պետք, տեղ էր պետք, հող էր պետք։ Իսկ դա գնվել էր ինչ-որ 21 թվականին, թե 23 թվականին, պատկերացրեք այդ ժամանակ, այդ ժամանակ այդ եկեղեցին էլ իրանք չէին սարքել, առել էին, որտեղ ճարտարապետությունը որ նայում եք, լրիվ ամերիկյան եկեղեցու ճարտարապետությունը էր, հիմա այլևս չէ, նորը որ սարքել են հայկական է։ Մի խոսքով եկեղեցի են ձեռք բերում այդպես եւ իրանք են պահում այդ եկեղեցին։ Այսինքն բոլոր ծախսերը, լույսի, ջրի, բոլորը պետք է իրանք հայթայթեն այդ գումարը, ոչ ոք չի տալու իրանց այդ գումարը։ Այն մարդիկ, որոնք կարող է կողքը ապրում է, ինքը չի համարում, որ ինքը այդ եկեղեցու անդամ է, հետևաբար ինքը որ բան չի անում, բայց մեկը, որ համարում է, ես ուզում եմ ունենամ եւ եկեղեցի են ստեղծում, իրենք այդ պարտավորությունը իրենց վրա են վերցնում, որ ամբողջ ծախսերը հոգան։ Եւ երբ որ գնում են առաջնորդին, ասում են, Ամերիկայում կա արևմտյան ափ եւ արևելյան առաջնորդարան, եպիսկոպոսին ասում են, որ մենք եկեղեցի ենք հիմնել, արի օրհնի, մեզ էլ մի հատ քահանա տուր։ Նա կոպիտ ձևով մեզ բոլոր պատմում իհարկե, բայց այդպես ա լինում։ Վերջո գալիս են, օրհնում են, դա դառնում է պաշտոնական արդեն եկեղեցի, եւ արդեն դու, եթե քեզ նշանակել է, արդեն մշտական քահանա ունես, քահանան իր ընտանիքով է գալիս, կինը դառնում է երեց կին, այսպես առաջի տիկինը, հա, այդ ծուխի, եւ սկսում են աշխատել բոլորով։ Այդ ծուխը, այդ մարդկանց հավաքվածը, նրանք են, որ վճարում են ոչ թե միայն եկեղեցու շենքի, տարածքի ամբողջ ծախսերը, նաև ներքին կահավորանքը, մոմերն ա եւ այլն, մեկը պիտի անի այդ գործը։ Իրենք նաև վճարում են քահանայի ռոճիկը, իրեն բժշկական ապահովագրությունը, տուն են տալիս, մեքենա,